Ողջույն, շատ սիրելի հեռուստատեսողներ, Կրկին 21 TV եթերում, Մուզեումն է, ես Արթուր Հովհաննեսյանն եմ, սիրով ներկայացնում ձեզ Կրկին իմ շատ մի հաճելի հյուրերից, ոնց որ են հայտնի կինոյում են ասում, Կրասավիցը, ստուդենտը, կամսամոլկը, չչարաշահեմ ձեր համբերությունը, Սոնա Շահգելյանն է իմ հյուրը։ Ողջույն, Սոնա ջան։ Շնորհակալություն, որ եկար։ Փոխադարձ, շատ ուրախ եմ, որ ունես քո հաղորդումը եւ եւս մեկ անգամ կարող ենք հաճելի զրույցուն ելալ։ Այո, մեզ մոտ միշտ դա ստացվում է։ Այո։ Շատ ուրախ եմ, որ եկել ես, ուրախ եմ քո աջակցություններով։ Եթերում չեմ շնորհավորել բալիկի կապակցությամբ, լավ յոշքան երբեք։ Շնորհակալ եմ, Արթուր ջան։ Առողջ բալիկ լինի եւ աստված առաջ, դու ինչքան գիտեմ, միշտ ասել ես, որ ուզում ես շատ բալիկներ ունենալ։ Աստված ինչքան կկամենա, բայց կտա եւ իհարկե շատ սիրում եմ բալիկներ առհասարակ։ Բայց երևի թե երկեր ավելի շատ են, ես երեք նստեցի հաշվեցի 130-ն անցել էր։ Երկերի քանակը։ Ասում են կարևորը քանակը, չէ՞, կարևորը որակն է։ Այո, շատ ճիշտ է։ Համամիտ եմ դրան։ Շատ ճիշտ է։ Ես հիշում եմ քո առաջի տեսահոլովակը 2007 թվականին։ Այո։ Կար ճիշտ ասած կաշկանդվածություն, մի քիչ բան, բայց ամենայն դեպս գնալով դու իհարկե քո վրա աշխատեցի, կատարելագործվեցի, բայց ամենայն դեպս ոնց գայ, տենց մնացել ես, նույն Սոնան ես։ Արդյոք չի խանգարում քեզ դա։ Չէ, երբեք ես երբեք չեմ փոխվել, փառք Աստծո, եւ այնպեսին եմ, ինչպեսին միշտ եղել եմ, միշտ կամ եւ կմնամ, կարծում եմ դա հենց մարդու ամենակարևոր բանն է։ Մարդու այդ, չգիտեմ, էությունն է, բնորոշում է, թե առհասարակ կապ չունի, թե կլինես երկարվեստում, բեմում կլինես եւ առհասարակ կյանքում, պետքա կարծում եմ նույն մարդը մնաս։ Իհարկե, շատ ճիշտ ասում։ Կարևորում եմ, ես չգիտեմ, ես ին պարագայում եմ խոսում եւ շատ կարևորում եմ այդ ամենը։ Դու շատ վաղուց ես քալեր արի, դեռ 98 թվականին դպրոցական մրցույթներ ես մասնակցել։ Այո, 12 տարեկան է այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, մասնակցել եմ, այո։ Հետո դորեմի, ոսկեսրինգ, կռունգ, արևիկ անսամբլ եմ հաճախ 6 տարեկանում մասնակցել եմ, այնուհետև եղել է դորեմին, իմ սիրելի Նադեժդա Սարգսյանի մոտ եմ, իհարկե սովորելին շատ բաներ է տվել եւ այդ ամեն ինչը նրանից շատ բաներ եմ քաղել, շնորհակալ եմ նրան եւ ճանապարհ եմ անցել, կարող եմ ասել այսպես մեծ։ Իսկ դու փոքրուց կոպվել ես մրցույթներ հետ կապված, դրա համար դու մի անգամ հայտարարես, որ դու մրցույթային երգչու ես։ Ես էլ եմ հայտարարում, որ ես իրոք մրցույթային երգչու եմ, այն առումով, որ իրոք ես սիրում եմ մրցույթներ առհասարակ եւ սիրում եմ, որ միշտ պայքարես եւ հաղթես։ Միայն մասնակցություն իհարկե ես չեմ սիրում, չգիտեմ։ Իմ դա իմ մեջ չկա, կոնկրետ իմ անունից եմ խոսում։ Սիրում եմ պայքարել եւ հաղթել։ Դա շատ լավ է։ Ինչքան է դժվար լինի։ Դե դուխը գործիք եսն է։ Այո, դուխը։ Ես քեզ ճանաչելով, քո հետ շփվելով, գիտեմ դու շատ ընկերասեր ես, շատ բարի ես, ուզում ես ինչքան կարող ես քո հնարավորությունները օգտակար լինես մարդկանց, թե լավ խոսքով, թե ընդհանրապես, բայց մի բան եմ նկատել, երևի դա արդեն գնալով կար քո մեջ եւ պրոֆեսիոնալ ճանապարհը դա շտկեց, հրկեց։ Դու ոնց որ միկրոֆոնը վերցնում ես, կամերաները միանում են կամ ելույթ ես ունեմ, ոնց որ մտնում ես դու եւ բեմը։ Ճիշտ են զգացողությունը։ Այո, շատ ճիշտ է։ Առհասարակ երկիչը կամ երկչուն առհա պետքա ընդհանրապես ինչ բնագավառում դու որ կարող ես երկե թե կուս աշխատել, տարբեր բնագավառների մասին է խոսքը, ներողություն, պետքա դու այդ ամեն ինչը անես շատ լավ, կարծում եմ, եւ պետքա հենց քո մեջ այդ ամեն ինչը լինի, քո հոգում, քո սրտում, եւ եթե դ բարձանում ես բեմ, պետքա դու արդեն այդ ոնց որ ոնց են ասում, մեծ պատասխանատվություն ա, եւ այդ ամեն ինչը պետքա անես կամ լավ, կամ վատ։ Ես անկեղծ եմ ասում։ Եվ չի գիտեմ, ես որ խոսափողը վերցնում եմ, ամեն ինչ մոռանում եմ, դուք ճիշտ եք նշել, որ վերցնում եմ երկում եմ եւ այդ ամեն ինչի ինձ համար, չգիտեմ, այլ աշխարհ է, ուրիշ աշխարհում եմ ես հայտնվում։ Օրվա մեջ ինչքան ես դու երկում։ Շատ։ Քանի որ ունեմ ամենօրյա աշխատանք, Արթուր ջան, Չէ, աշխատանքից դուրս։ Հա, աշխատանքից դուրս։ Թե աշխատում ես, չի երկես։ Չէ։ Չէ, որ ես մեքենա վարելիս, տանը գործանելիս։ Ես երկում եմ, ակապելա անթադ երկում եմ, տանը գործ շատ եմ սիրում գործանելի դեպ, եւ ստացվում է ինձ մոտ, համ երկելը, համ համատեղել այդ ամեն ինչը, եւ կարող է տարբեր երկեր երկեմ, կապ չունի ինչ, ոչ այն ինչ երկեր կլինեն։ Ես Այո, մեքենա վարելիս եմ երկում, չգիտեմ, ամենուրեք ես երկում եմ, ամենտեղ եւ ամենուրեք երկում եմ։ Բացեն, որ ունեմ իմ հիմնական գործը եւ շատ-շատ զբաղված եմ օրվա ընթացքում լինում, ամեն ինչ փառք Աստծո հասցնում եմ։ Քանոնը կարա պետք է դնեն երկին է, ոչ թե երկին։ Դու ամբողջ օրը երկում ես, երկով ապրում ես։ Փող եմ անոնս երևի արդ։
քո աչքերի մեջ նայելով, գիտեմ սիրում ես ու ապրում եմ սիրելով, հարսանիքի սրտերը մեկը տան իրար, ու ապրելու են հավիտյան իրար համար, ամեն անգամ քո աչքերի մեջ նայելիս, գիտեմ աստված է ուղարկել քեզ սիրելիս, դու ի միակ սեր իմ կյանքի օր ու արև, մեր փոքրիկները մեզ համար աստծո պարգև, դու ի միակ սեր իմ կյանքի օր ու արև, մեր փոքրիկները մեզ համար աստծո պարգև. Մեր կյանքը կառուցենք, ամեն մի օրը լուսավոր սիրով լցնենք, Աստուն ես շնորհակալ եմ մեր սիրո համար, ամեն վայրկյան սիրում եմ կասեմ անդադար, այս աշխարհում ամեն մարդ պետք է ունենա մեծ ընտանիք, երեխաներ ու մի մեծ սեր, լինենք միշտ երջանիկ իրարից անբաժան, թող աստորդությունը լինի պահապան, իրարից անբաժան, թող աստծո օգնությունը լինի պահապան, ընտանիք, ընտանիք, շեն լինի տուն ու տանիք, զավակներով միասին մի մեծ ընտանիք, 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 շեն լինի տուն ու տանիք, ապրելու ենք սիրո մեջ ուրախ երջանիք, նաև ունես արտիստիստի, այսպես ասած, արտիստիզմը, արտիստի եւ նմանակումներ կարող ես անել, ես ականատես եմ եղել, ոնց ես դու Էմիի, Լիաննայի, Սիրուշոյի, Քրիստինե Պեփելյանի, անգամ Լեյլայի Սարիբեկյան, իրանց ձենով, իրանց շարժումներով, միմիկաներով։ Հա, դա եղել է մի քանի տարի առաջ, 2015 թիվներ, ճիշտ եք նշում։ Հիմա կա այդտենց շարունակում է։ Շարունակություն կլինի։ Ցանկում ովքեր են ավելացել։ Շատ մարդիկ կան, ուղղակի պետքա ավելի լուրջ դրան մոտենամ և լավ պատրաստվեմ, և բացի այդ, որ կերպարն ա նման և ձայնն էլ ա նման, ես դա ոնց բացատրեմ, ասում եմ երկու երնեք միտեղ լինում ա, չէ, էդի ոնց որ ինձ մոտ դա տենց լինի, այսինքն միայն ձայնը չի, պետք ա համ կերպարը հարմարացնեմ և իհարկե ձայնը բնականաբար, որ լինի ամեն ինչ ընդհանուր։ Բայց դժվար չէ, որտեղ ամեն մեկ իր տեմբրն ունի, այդ ոնց է։ Շատ դժվար է, ամեն իհարկե շատ-շատ մարդկանցը չեմ կարողանում անել, բայց ումը որ կարողանում եմ, մոտ երևի մի 10 հոգու կարողանում եմ նմանակել, բավականին դժվար է։ Ումնա շատ դժվար եղել։
Չկա, ինձ համար տենց դժվարություն չկա, բայց մարդիկ կան, որ իհարկե չեմ կարողանում նմանակել եւ չեմ էլ հերքում։ Դե, հա, կուզենայի նախ այվ առաջ իրանց համար ավելի լավ կլիներ եւ ավելի հաճելի եւ հետաքրքիր եւ իմ գոլեգաներն են, սիրով եմ այդ ամեն ինչ արել, ես ասում եմ, եթե կարող են ինձ էլ նմանակել, խնդրեմ, ես դրան դեմ չեմ, միայն ուրախ կլինեմ, բայց Արտուր ջան, նշեմ, որ ոչ միայն Հայաստանի երկիչների եմ կարողանում նմանակել, այլ արտասահմանյան տենց կարող է ինչ որ մի հատ էլի առիթ լինի, միջոցառում գեղեցիկ կամ հաղորդում լինի, որ այդ ամեն ինչը նորալիքում, երբ որ Baby Come To Me-ն էր երգում, եթե ուզենայի հենց Regina Bell-ի նման կերգի, եթե ուզենայի կերգեի, իմ շատ սիրելի երգչուհուց մեկն ամինչ այսօր բավականին տարիների երգչուհի ու հզոր երգչուհի, ու շատ սիրում եմ նրան, ու ասում եք, չէ, մինչ այսօր այդպիսի երգերը լսվում են, մինչ այսօր, ու կարողանում ես վայելել, լսել ժամկետ չունեցող երկեր։ Չունեն, այո, որ ասում են հիթ կոմերցիոն, այդ բառը չեմ սիրում ընդհանրապես։ Պետք է ուղղակի երաժշտությունը ըստ իս կամ երկը լինի մնայուն ու սիրվի ու հիշվի, դա ամենակարևորն է։ Ունես բազմազան եւ բազմաթիվ դուետներ։ Ունեմ, շատ ունեմ։ Ունես Սևակի հետ, Սարոյի հետ, Արսենի հետ, Հայրապետյան, Մհերի հետ։ Մհերի հետ։ Արսենի, այո, երկու Արսեն Հայրապետյանի, իմ սիրելի Արսեն Գրիգորյանի հետ, ունեմ Սևակ Ամրոյանի հետ դուետ, Մհերի հետ դուետ, Սարոյի հետ երկու դուետ ունեմ, այսպես երկու երգենք մենք, այո, հենց դուետ մեկնաբանում, չգիտեմ, ունեմ դա պատրաստվում հիմա նոր։ Դուետներ դեռ չեմ պատրաստվում, անկեղծ եմ ասում, ուրիշ անելիքներ ունեմ շատ։ Վերջերս իհարկե նշեմ, եւս մեկ անգամ որ թողարկեցի եւս մեկ գեղեցիկ տեսալովակ Աշուխ Ջիվանի, որը որ կարծում եմ ենք շուտով կդիտենք։ Այո, շատ շնորհակալ եմ, եւ ազգագրական երգեր արդեն դուք կդիտեք եւ ձեր գնահատանքը կտակ, եւ ունեմ շատ բազմա շատ բազմաթիվ երգեր, համ հիմ հատուկ ինձ համար գրված, համ հին երգեր եմ վերցնում եւ նորովի ներկայացնում, իհարկե չփոխելով այդ ամեն ինչը, իրավունք էլ չունես այդպիսի լավ պահպանելով մեր, այո, մեր հայկականը։ Եվ համերգներ ունեմ դրսի հետ կապված, շատ մեծ պլաններ ունեմ այստեղ, ինչու ոչ, այդ ամենը ես փորձում եմ անել ինքս, եւ իհարկե դժվար է շատ, քանի որ մենակս եմ անում, միշտ իմ ընտանիքն եմ կողքին եղել, բայց կարծում եմ, որ եթե ուժեղ է մարդ, իրեությամբ ամեն ինչ կհաղթահարի։ Դե նաեւ ունես մեզ նման անգերներ, մենք գիտենք։ Այո, իմ սիրելի, կարող ենք։ Այո, ես ունեմ ձեզ նման, այո, լավ ընկերներ, Փառք Աստծո, որի համար իրոք ուրախ եմ, հպարտեմ, որտեվ այսօր ընկերությունը ամենամեծ դերն ունի, ամենամեծ կարևորությունն է ընկերքում։ Որը ցավոք գնալով պակասում է։ Այո, ցավոք պակասում է, ու շատ-շատ մարդկանց դեմքերը բացահայտվում են։ Բացահայտում դիմակներ, այո, բայց դե կարևորը, որ միշտ մնան այնպիսի ընկերներ, ինչպիսին, որ միշտ եղել են, հոգատար ու անկեղծ ընկեր, անկեղծությունը ես շատ եմ գնահատում ընկերության մեջ, ու հարատև լինի այդ ընկերությունը։ Դիմակների թեման կբացենք, ապսուս այսօր դիմակով չեմ կնեհեք։ Ի վերջո դու ինքդ քո համար ներքուստ, վերջը որն է քո ոճը, ավելի շատ հոգի հարազատ, այդ էստրադային ժողովրդական, հա, ճիշտ հարց տվեցիք, չգիտեմ, այն ինչը որ կարողանում եմ լավ անեմ, դա հենց ինձ հոգի հարազատ է, կոնկրետ չեմ կարող ինչ-որ ոճեր առանձնացնել։ Ես երբ որ երգում եմ, լիովին մտնում եմ այդ երգի մեջ, ու չգիտեմ ինչ զգացողություններ ունեմ, անկեղծ եմ ասում, կամ պետքա անեմ լավ, կամ ընդհանրապես չեմ անի։ Ես ինչքան է սիրեմ ինչ-որ մի երգ, կամ այսինքն ամեն մի ոճից քիչ-քիչ ես ինձ հոգեհարազատ է, սոուլ սիրում եմ, փոփ շատ սիրում եմ, դասական, ժողովրդական, հոգևոր, ինչու ոչ, այդի շատ-շատ տարբեր են, այսինքն մեկը մյուս հետ ընդհանրապես կապ չունի, բայց կարող ես լրացնել, այդ ամեն ինչը գեղեցիկ ներկայացնել, սիրում եմ շատ, ես ինչ չեմ համարում, ներողություն եմ խնդրում, որ ես կարող եմ մի ոճով երգել ու նույնը անթատ մարդիկ լսեն, հոգնեն, տենց սահմանափակ, ես չեմ կարողանում այդպիսի բաներ անել, լինելով իմպուլսիվ եւ շարժ, ես ինքս էլ եմ այդպիսին, իմ հետ, իմ բնավորության հետ շարժվում եմ, ոնց որ իմ երկերը այդպես կարող եմ ասել։ Այդպես, իսկ հիմա օրինակի համար շատ մոդա է գնացել ինչ որ հայտնի երկերի քավերներ սարքել կամ դիջեյների հետ համատեղ ինչ որ։ Այո, գեղեցիկ է, էլի շատ սիրում է դիտում։ Կոմոդ այդ առումով ինչ կա։ Ես չգիտեմ, ես ունեմ այդպիսի երկեր անգլերեն լեզվով, որ հատուկ ինձ համար է գրած, ավելի, այո, հաուսային, չէ, ավելի դիսկո ոճում։ Այդ երգերն էլ կան, որ պետքա շուտով ներկայացնեմ իմ հանդիսատեսին։
Շատ-շատ տարբեր են։ Ես այսինքն չեմ սիրում, մի ոճով չեմ կարող էլի ներողությունը պատմել, հանդիսատեսին զարմացնել եւ հանդիսատեսն էլ կարծում եմ կհոգնի։ Ինձանից անթադ պահանջում են ինչ-որ նորություն, ինչ-որ տարբերություն, ես անկեղծ եմ ասում։ Այսինքն ու իմ հանդիսատեսը այնքան տարբեր է, այսինքն երեխաներ էլ կան, փառք Աստծո, որ մեծ մարդիկ են ինձ լսում, ու դրա համար ես հպարտ եմ, ուրախ եմ, այսինքն ոնց բացատրեմ, տարբեր շերտերի, տարբեր, այո, տարբեր մարդկանց համար եմ ես աշխատում սիրով եւ երգում, տարբեր մարդկանց, որի համար իրոք իսկապես ուրախ եմ։ Շատ լավ, ի՞նչ է մտածում Սոնա Շահկելյանը, ժամանակը չէ արդյոք մի լավ մեծ լավ համերգ ունենա։ Ժամանակն է, աշնանը երևի համերգ կունենա։ Ես իդեպ ունեցել եմ քանի տարի առաջ օպերայում գեղեցիկ մենահամերգ կենթանի հնչողությամբ 24 երգ եմ այնտեղ կատարել, բաղկացած էր տարբեր ժանրերից, այն որ դուք նշեցիք, իմ երգերից կային, կային հենց Արտասամանյան երգեր եւ իհարկե ժողովրդական, ոնց որ 3 մասի էր բաժանվում իմ համերգը ու կարծում եմ, որ շատ հետաքրքիր էր հանդիսատեսի համար։ Կլինեն համերգներ, իհարկե կլինեն, միայն տեսալովակ ինձ համար դա աշխատանք չի, պետքա գլոբալ աշխատես եւ համերգներ եւ դրսում պետքա կապեր պաշտպանես, մրցույթներ, ինչու ոչ, առաջարկներ ունեմ, ուղղակի պետքա լավ մտածեմ այդ առաջարկների շուրջ։ Ինչ առումով արժի գնալ թե։ Այո, ես ամեն մրցույթի հարկ եմ, չեմ մասնակցի յուրաքանչյուր, ինչու, դու չեմ ասում չի։ Այո, Արտուր ջան, ես կատակ չեմ անում, ես իրականում ճիշտ եմ։ Ուղղակի պետքա մրցույթը լավ մրցույթ լինի, որ քեզ ինչ որ տալու բան ունենա, հասկանու՞մ։